Հարուն հորի որ Թվոյի ոգուն սրբո, ամեն։ Հոր իմ աստություն Հիսուս, դուր ինձ իմ աստություն, որ ամեն ժամ քո առաջ, խորհեմ, խոսեմ և գործեմ բարին, և փրկիր ինձ չար խոհերից, խոսքերից և գործերից, և ողորմի քո արածներին և ինձ բազմամեղից, ըս գործս ծերած մրոց, ուղղարա իմեզ դեր, և ըս գործս ծերած մրոց, հաջողա մեզ դեր, ամեն։ Ողջույն մեր սիրելի ժողովրդին, սկսում ենք քրիստոնեական դաստիարակություն հաղորդաշարը, ինչ է եկեղեցին շարքից, գիտեք մենք բավական խոսեցինք տարբեր նյութերի շուրջ, այսօր հուզող մեր ժողովրդի նյութերի շուրջ, և շարունակում ենք այդ նյութերը խոսել, որպես ժողովրդը պարզ պատկերացում ունենա, թե ինչ է նշանակում այս ժողովրդի հետ կապված հոգևոր խնդիրները։ Այդ խնդիրների շարքին այսօր պիտի խոսենք հաղորդության մասին։ Մենք արդեն հաղորդության մասին հայկի հետ բավական խոսել ենք և բացատրել ենք ժողովրդին, բայց այսօր, քանի որ ինչ է եկեղեցին շարքի մասին ենք խոսում, ուրեմն մտածենք, որ նաև մկրտությունից հետո անշուշտ պետք է խոսենք հաղորդության մասին։ Ուրեմն ինչ է հաղորդությունը, ինչու ենք հաղորդությունը ստանում, ինչպես պիտի ստանանք, ինչ կեցված պիտի ընդունենք, ինչպես պիտի նախապատրաստվենք մանուկների հաղորդության վերաբերյալ։ Մի խոսքով զանազան հարցեր կան, որոնք հուզում են ժողովրդին, մենք այսօր պիտի փորձենք մի քանի բաժնով, մի անշուշտ մի հաղորդումով չպիտի կարողանանք ամփոփենք այս ամբողջը, բայց դասավորված ձևով պիտի փորձենք ձեզի բացատրենք այս հարցերի մասին, հաղորդության կարևորությունը, հաղորդության անհրաժեշտությունը, ով հաստատեց, ինչպես հաստատեց, ինչու հաստատվեց և այլն, այս հարցերը։ Ուրեմն, Հայկ, հաղորդություն, ընդհանուր բառերով ասած, ինչ է նշանակում և ով հաստատեց այս խորհուրդը։ Հետաքրքիր է դրել, որ մենք իր այդ միջև, որ հաղորդումը փորձում ենք խոսել, իրապես մեր իրականության մեջ և Ամերիկայի Միացյալ Նահանգներում և Հայաստանում, կարծես թե այնպիսի մի բանից է հաղորդությունը, որ կարծես բոլորը գիտեն, բայց որպես կանոն չգիտեն։ Իրականում այսպես ենթագիտակցորեն մոտենում են հաղորդությանը կամ ենթագիտակցական մակարդակի վրա է, և կարծում եմ, մեր այս հաղորդումը շատ օգտակար կլինի, մանավանդ երբ որ մարդիկ իրենք են գալիս և հարցնում։ Իմ նախ սկսենք բառից, բառը ինքնին ամենակարևոր հատկանիշն է այս պարագայում՝ հաղորդվել։ Այսինքն հաղորդակից դառնալ, ավելի մոդենալ։ Ես փորձում եմ միշտ բացատրել այսպես, երբ որ ես Տերհայրին այսպես բացատրում եմ, ասենք բարևում եմ, ասում եմ, բարև Տերհայր, օրնեցեք այս պարագայում, բառացի է սա, օդի մեջ է, բայց երբ որ ես Տերհայրի ձեռքն եմ բռնում և Տերհայրին ձեռքով եմ բարևում կամ անձին, էական, որևիցե մեկին, արդեն լրիվ տարբեր որակի մեջ ենք, մենք հաղորդվում ենք, մենք իրար զգում ենք։ Եվ նույն պարագայում այսինքն սա ավելի շոշափելի, ավելի գործնական իմաստով դու հաղորդակից ես դառնում ում հետ։ Քրիստոսի մարմին և արյան։ Եվ հենց հետաքրքիր է, երբ որ շղթան էլ տանենք, եթե մենք հաղորդվում ենք Քրիստոսի մարմին և արյան հետ, իսկ Քրիստոս, եթե հասկանանք ով է, եթե ոչ մարմնացյալ Աստված, մարդեղացած Աստված, ուրեմն մենք շոշափելիորեն հաղորդվում ենք Աստծու մարմնի և արյան հետ։ Այսինքն բացառիկ մի շնոր է սա մեզ, որ մենք չենք գիտի։ Շատ լավ, Հայկ, արի այսպես անենք, սա արդեն մի շարունակությունը պետք է անենք, բայց մի հատ կարդանք, տեսնենք ով հաստատեց, երբ հաստատեց, որտեղ հաստատեց, մուտք գտանք, հետո նոր այս ճիշտ բացատրությունները գտանք, որտեղ նախ պետք է ժողովուրդը իմանա, թե այս հաղորդության խորհուրդը ում կողմից է տրված, չէ՞ որ 7 խորհուրդ ունենք, որից 2-ը Հիսուս հաստատեց, մեկը մկրտության խորհուրդը, մեկը հաղորդության խորհուրդը։ Ուրեմն մենք պետք է կարդանք հիմա Մատթեոս Ավետարանչի 26-րդ գլխի 26-ից 30 համարները, որ խոսում է, թե ինչպես հաստատվեց հաղորդության խորհուրդը։ Եվ միշտ նրանք դեռ ուտում էին, Հիսուս հաց վերցրեց, օրհնեց ու կտրեց և տվեց աշակերտներին ու ասաց. «Արեք, կերեք, այս է իմ մարմինը»։ Եվ բաժակ վերցնելով գողություն հայտնեց, տվեց նրանց ու ասաց. «Խմեցեք դրանից բոլորդ, որտեղ այդ է նոր ուխտի իմ արյունը, որ թափվում է շատերի համար իրենց մեղքերի թողության համար»։ Բայց ասում եմ ձեզ, այսուհետև ես այլևս որդատունգի բերքից չեմ խմի մինչև այն օրը, և ձեզ հետ կխմեմ նորը իմ հոր արքայության մեջ»։ Եվ օրհներգեցին ու ելան Ծիթենյաց լեռը։ Այսօր մոտավորապես ուրեմն Հիսուս վերջին ընթրիքի ժամանակ հաստատեց հաղորդության խորհուրդը։ Շարունակենք։ Եվ հիմա հենց սա էր իրականում, որ իրար պիտի լրացնի, որ այս կարևորագույն խորհուրդը, որ մենք փորձում ենք հաստատել, մենք փորձում ենք Քրիստոսի մարմնի արյան հետ հաղորդվել, որը որ ճշմարիտ Աստծո մարմինն ու արյունն է, հաստատվեց հենց ինքը Քրիստոսի կողմից։ Այսինքն ուրիշ բան է, որ մեկը կամ մյուսը հաստատեին սա և եկեղեցին վավերացներ, մեկ ուրիշ բան է, որ Քրիստոս ինքն է սա տալիս, և բարերը ինքնին շատ կարևոր են այս պարագայում, և ամեն մի ավետարանիչ մի
հավելում ունի կատարել։ Օրինակ մենք կարդացինք Մատթեոս 26-ը, կա Ղուկաս 22-ի մեջ, որ գրեթե նույնն է, բայց որոշակի փոփոխությամբ, ոչ թե փոփոխությամբ, այլ բառը ճիշտ պիտի դնեմ, հավելումով, եւ կա Մարկոսի մոտ 14-ի։ Օրինակ այս ինչ որ մենք կարդացինք, հստակ էր, որ սա իմ մարմինն ու սա իմ արյունը եւ պիտի կերեք ուտեք բոլորը։ Մտածեք իր որ Քրիստոս երբ որ կարոզում էր եւ ասում էր, ով որ չխմի իմ մարմինը եւ չուտի իմ չխմի իմ արյունը եւ չուտի իմ մարմինը, ոմանք բարացի վերցնելով ասում ենք մեր ֆրգիչը մեզի մարտակերության է տանում, կարծում եմ ուղղակի իմ մարմինը եւ արյունը խմեն եւ ուտեն, բայց այդպես չի անշուշտ փոխակերպած իմաստով է Հիսուս ասում։ Գիտեք, եթե դրա մասին էլ նաեւ կարող ենք խոսել այն առումով, որ քրիստոնյաների մոտ հստակ է, որ սա մեր համար սիմվոլ չէ, սա զուտ երևույթ չէ, սա ճշմարիտ մարմին է։ Այսինքն առարկայական չի պետք վերցնել, եթե մեկը գալիս է հաղորդում առնել, ուղղակի նշխարը եւ գինին զուգորդված են, խառնված են իրար, բայց պետք է այդ տրամադրությամբ գա, որ ինքը գալիս է ինչ-որ իր մեղքերին թողությունը ստանալու, ինչ-որ մի բան իր մոտ փոխվելու, հասկացա՞ր։ Գիտեք, այս երկու նրբությունը կա, որ ժողովուրդը պիտի գիտակցի, որ հաղորդությունը ինքը, նորից ուզում եմ շեշտել այս հանգամանքը, երևույթ չէ, սիմվոլ չէ, այսպես սիմվոլիկ մի վիճակ չէ, սա իրական եւ ճշմարիտ բառերը շատ կարեւոր են, Քրիստոսի մարմինն ու արյունն են։ Համենայն դեպս սա միևնույն ժամանակ, ի տարբերություն կաթոլիկ եկեղեցու աստվածաբանության, բուն, ասենք, քիմիականորեն միս եւ արյուն չէ։ Սա շատ կարեւոր է եւ ամենալավ բացատրություն այս պարագային Սուրբ Ներսես շնորհալին էր տալիս, որ ասում էր՝ մարդն իբրև այդպիսին, եթե հոգուց զրկված է, աստվածային մեծագույն շնորից զրկված է, միս ու արյուն է, միս է ինքը իրականում եւ ոսկոր, բան չկա։ Բայց երբ որ շունչն է գալիս մեջ, այդ միսը եւ ոսկորը վերակերպում դառնում է լրիվ ուրիշ մի բանի։ Մենք բառացի, եթե նյութական բանով նայենք, իրավես նշարը եւ գինին է։ Բայց մենք երբ որ հավատքով ենք մոտենում, այսինքն ուզում ենք մի տեսակ, ասենք, ստանանք ուժը, այդ մենք այդ մոտեցումով չի դիմ մոտենանք, որ ասենք մենք նշար ու գինին խառնված այդ այլ բերի են գիտակցության մոտենանք, որ վերջի վերջը փրկողը Հիսուս Քրիստոսն է, այսինքն որ որ մենք հաղորդվում ենք, նեղության մեջ ենք, դժվարություններ ունենք, կամ ասենք մեղքեր ունենք, որ ամերոպե գործում ենք, պիտի փորձենք այդ գիտակցության մոտենալ, որ այդ մոդեցումով Հիսուսի մարմինը ստանալով մենք մեզի այդ փրկության ենք արժանացնում։ Եվ այստեղ երկրորդ բանը կա, բացի այն, որ մենք պիտի հավատքով մոտենանք, այս մասին Պողոս Առաքելը պիտի խոսի եւ պիտի ընդերցենք, այլապես մեր դատապարտությունն ենք ուտում։ Երկրորդ բանը, որ դուք իբրև պատարագի ճանում եք, այն է, որ ամբողջ պատարագի ընթացքում մանավանդ արդեն բուն պատարագի ժամանակ, երբ որ հստակ մենք տեսնում ենք, այդ ժամանակ մենք աղոթքներով քահանան սարգավակները ժողովրդը, այդ աղոթքները են սրան են, որ սա վերածիր իրապես ճշմարիտ մարմնի ու արյան, նորից շեշտելով ոչ թե քիմիական փոփոխություն կատարելով այսօր հասկացողության մեջ, որ այստեղ մենք տարբերվում ենք կաթոլիկ եկեղեցու աստվածաբանությունից, այլ մեջը աստվածային շնոր դնելով, ինչպես որ նորից շեշտեցինք շնորհալին էի ասում, որ աստվածային շնորը, ինչպես որ մարդու հոգու մեջ է մտնում, ամբողջությամբ վերակերպ փոխում է մարդուն, անկենթան նյութը դառնում է կենթանի աստվածային պատկեր, նույնպես եւ աստվածային շնորով Սուրբ Հոգու ներկայությամբ սա դառնում է ճշմարիտ մարմին ու արյուն, եւ սա էր պարագան, որ առաջի քրիստոնյաները սա իբրև իրապես եւ սիմվոլ չվերցեցին, բայց նաեւ իբրև միս ու արյունել չընդունեցին, պարզ քիմիական, եւ դրա համար հռոմեացիները, եթե մենք նամակները տեսնենք կայսրերին ուղված, գրում են, որ սրանք սկզբից սկսեցին քրիստոնյաների մեղադրել իբրև մարդակեր լինելու մեջ։ Եվ բարացի վերցեցին, որովհետև չունեին այդ հոգևոր գիտակցություն, ասում էին սա ինչ է, հաց ու գինի, ասում էր ոչ, սա Քրիստոսի մարմինն ու արյունն է, ահ ուրեմն դուք մարդակեր եք, առանց հասկանալու, որ սա հոգևոր շնորի տվչության միջոցով է կատարվում։ Այսօր էլ 2000 տարի հետո բան չի փոխվել, շատերը չեն գիտակցում, չհավատեն, բարձրավես ձևի համար են վերցնում, եւ այստեղ մի բան դրա հայկը ասում քեզ նախապատրաստական վիճակը, ես հոգևորականի համար եմ ուզում ասեմ, որովհետև քանի ես իբրև հոգևորական պատարագի չեմ, ես ինքս եմ ուրեմն այդ առաջին հերթին մոդենում այդ հաղորդության, բայց մինչև մոդենալը մենք օրինակ Սուրբ Եշմիազնում այդ աճարում, երբ որ պատարագի չէինք, մի ամբողջ շաբաթ առավոտյան երեկոյան ժամյակցությունը այդ պատարագի չէ պետք է հաղորդներ քաղել, մինչև շաբաթ երեկո, շաբաթ երեկոյան էլ ինքը պետք է մտներ իր խոցը, իր սենյակը, եւ որևէ մեկի հետ հարաբերություն չպետք է ունենար, եւ պետք է գիշերով ամբողջ շաբաթվա այդ քաղված կաներ, հաջորդ օրը սոված փորին անշուշտ պետք իր մեղքերի խոստովանությունը պետք ունենար եւ նոր մտներ պատարագի։ Մի ամբողջ շաբաթ պետք է նախապատրաստվես։ Հասկացա՞ր,
Միեսա պատարակիչ քանայի մասին է խոսք։ Հիմա եթե որ Ամերիկայում մի քիչ փոփոխություն կա, այսպես տեղ ժամերկություններ չունենք, բան չունենք, միայն կարող են իրագի առավոտ այդ բան անել, բայց դա չի քիչ է։ Որովհետև Քրիստոսի մամին մոտենալ նախապատրաստական մեծ ժամանակ է պետք եւ ուժ է պետք։ Այս իրագությունը, այդ հավատքը, աղոթքերի զորությունը, բարձրապես իրագի օրը գալու, ծունգի գալու մի հատ աղոթքի շատ քիչ է։ Դեր դուք իբրև հոգեորական խոսեցիք։ Ես իբրև հոգեորական եմ ասում։ Ես իբրև հավատացյալ խոսեմ, որ անշուշտ ձերը տարբեր է, բայց ես էլ պիտի նախապատրաստվեմ։ Այո։ Յուրաքանչյուր հավատացյալ ինքն է պիտի։ Չէ, գալիս ես, ուրեմն պատարակին շարք ես կանոնում եւ գնում ես նախապատրաստություն։ Եթե ես գիտակցում եմ Քրիստոսի մարմնի ու արյան իրական ներկայությունն ընդեղ ու լրջությունը, Աստծո մարմնի եւ արյան մասին եմ խոսում, ուրեմն ես իրապես պիտի նախապատրաստված կամ եւ պիտի ամեն ինչ հնարավորինս մարդկային տկարության սահմանները գիտակցելով կատարեմ, որպեսզի արժանորեն ուտեմ։ Եվ այստեղ նաև այս հանգամանքը, որ Պողոս Առաքելը պիտի առաջի Կորինթացիի մեջ շեշտեր, որ նորից գուշ մոտեցեք հաղորդությանը, սա պարզ հաց եւ գինի չէ։ Եվ այստեղ նաև շատ-շատ կարեւոր հանգամանքը, ոմանք շատ է եղել այս միջեկեղեցական հարաբերությունների ժողովրդի ժամանակ, որ օրինակ այսպիսի բաներ եմ լսել եւ օտարներից հիմնականում եւ նաեւ որոշ բողոքական ուղություններից ոչ օտար, որ մենք հաղորդությունը այդքան էլ չենք կարևորում։ Մեր տարին մեկ կարող է հաղորդվենք կամ չհաղորդվենք, եւ էական չի ինչով ենք հաղորդվում, կարող ենք կաթով հաղորդվել, կարող ենք փոքրիկ, այսպես խմորեղենով հաղորդվել։ Սա շատ ցավալի իրավիճակ է, բայց որպեսի նորից պատմական ակնարկը հենց Աստվածաշունչ Մատթեանով տանք, պիտի ասենք, որ Քրիստոս հաստատեց։ Լավ։ Բայց շարունակությունը ուր է։ Հետաքրքիր է, որ նա Ղուկասի ավետարանի 22-րդ գլխի մեջ Քրիստոսի բարերին փոքրիկ հավելումք է, սա արեք իմ հիշատակի համար։ Այսինքն, Քրիստոս մեկ անգամվա համար չարեց սա, կոնկրետ է 12 աշակերտներին տալով։ Պատգամ տվեց, որ շարունակեք։ Եվ սա ամենակարևոր բանն է, եւ այդ պատգամը մենք տեսնում ենք դեռ, որ արդեն իսկ Գործք 2-ի մեջ, որ առաջի ամենաառաջի եկեղեցին հոգեգալուստը կատարվեց, Սուրբ Հոգին ստացան, եկեղեցին հիմնվեց, դրանից հետո Պետրոսը ճառ ասեց, ճառի ընթաց, ճառից անմիջապես հետո ասում է, որ 2:42-ի մեջ եւ եկեղեցին հարատևում էր հաղորդությամբ առաքելական ուսուցումներով։ Ուրեմն առաջի եկեղեցին սկսեց հաղորդությամբ։ Եվ այս հաղորդություն հասկացողությունը ունենալով առաքյալներ, ոչ թե ասենք իմ նման կամ մեկի նման ինչ որ անձինք, ովքեր որ շատ-շատ հեռու են առաքյալներից, առաքյալներին ունենալով հանդերձ սկսեցին հաղորդվել։ Մարդիկ բացառիկ կարևորություն տվեցին այս հաղորդությանը, եւ սա շատ-շատ կարևոր է։ Մեկ անգամ էս ժողովների ժամանակ Էմաոսի ճանապարհի վերլուծումներ կատարվում, եւ այստեղ հիշում եք ամենակարևոր պարագան, որ եղավ։ Քրիստոս ինքը իր բերանով բացատրում էր գրքերը Էմաոսի ճամփորդներին, նրանք չհասկացան։ Երբ որ մտանտուն հացը բեկանեց, Ղուկաս 24, նոր ճանաչեցին Քրիստոսին եւ ասմակրսկներն էին ծեծում ու ասում, թե ինչպես մենք չէինք հասկանում, թե ով էր մեր հետ, եւ ասում այդ ժամանակից ի վեր Քրիստոս իրենց աչքերին ամետացավ։ Մեծագույն օրինակն է, թե հաղորդություն ինչ կարող է մարդուն անել։ Հայք, ես իմ փորձառությունից ասեմ, քանի որ իբրև դեռ շատ անգամ հիվանդներին գնացել եմ, նրանք ովքեր հաղորդ չունեն ուզելի հստվել են, այնքան հետաքրքիր պահեր են եղել, երբ որ ասենք հիվանդը ծանր վիճակի մեջ, բայց գիտակցին ու տեղն եւ ուզում անպայման վերջին անգամ իր մտածումով ստանա Հիսուսի մարմինը եւ արյունը եւ այդ հավատքով։ Այո։ Եվ մենք խոստովանում ենք այն, եւ այդ հաղորդում տալիս ենք, շատ անգամ այն հավատքով, որ մոդենում ես կամ հիվանդը, ասենք վերածնունդ է ապրում։ Ասում են, բժիշկը 3 ամսվա կյանք ունի, այդ հիվանդը 3-4 տարի, 5 տարի ապրում է դրանից հետո։ Որտեւ ինքը ոչ թե այսպես առարկայական է վերցնում Հիսուսի մարմինը, եկավ տվեց դեր հերեգնա, չէ, ինքը մտածումով է վերցնում, որ փրկվի, իրի առողջանա։ Սա նույնը, երբ որ գալիս ենք պատարակի եւ ուզում ենք հաղորդում ստանանք, գոնե մինիմում ասպես տարին 5 անգամ տաղավարտոներին պիտի առնես, ամենաքիչը, բայց նույնիսկ ամենօր կարող ես առնել, որտեւ ամեն վարկյան մեղք են կորցնում, իզա մեղքերի փրկության համար է։ Ուրեմն, եթե մարդ այդ գիտակցությամբ է գալիս, որ անպայման Հիսուս Քրիստոս իրեն պիտի փրկի, ինքը չպիտի նայի արտաքին վիճակին։ Տեր Հայրը այսպես հակնված էր, Տեր Հայրը չգիտեմ, ասեն, Տեր Հայրը լավ հեղինակություն չունի, ես իրեն ձերքից հաղորդում չեմ առնի, մատը մտցրեց բերանս, չգիտեմ ինչ եղավ։ Սրանք բաներ են, որոնք այլևս արդեն կորցնում է իրական ուժը։ Անշուշտ վեհությունը իմաստը կորցնում։ Ոչ թե գասես
փոքուտ փրկությունը ստանալու Հիսուսի մարմինը ստանալով, այլ ընդհանրապես դուար արկայական ձևի համար կարիս ես բոլորը ստանում են, ես էլ ստանամ։ Դա արդեն դիմասը կորցնում է։ Գիտեք, սա կնմանվի այն մարդուն, ում որ ասենք օրինակի համար Հիսուս շատ հաճախ դիպչում էր մեկին եւ բժշկում էր, չէ՞։ Բայց հարցնում էր, ունես այդ հավատքը։ Սա կնմանվի այն մարդուն, որ ասենք երբ որ Քրիստոս դիպչեց ու բժշկվեց, այդ մարդը շրջվեր ու ասեր, բայց արդյոք Քրիստոսի ձեռքերը մաքուր էին։ Մաքուր էին, հա։ Այսինքն կարևորը թողած մենք շատ հաճախ իրապես շատ լավ շեշտեցինք, ընկնում ենք 1700-ականի հետևից։ Շատ անգամ ինձ ասում են, դեր օրինակ դեր հայր ինչ է, ես խառնում ասենք մեջի ածի նշխարը, հետո ցած ցած դառնում է սրա վերան, նրա վերան, նրա լսի դու ինչ անել ես գնացել հավորշնալու։ Դեր հայրի ձևին նայելու թե քո հոգու փրկության համար ես գնացել։ Դու ինչի խոստովանվեցիր, մեղքերը ինչի ասացին։ Դու էլ մեղքես գործում ես պային, արդեն ինչ օգուտ ունի քո ստացած հաղորդությունը։ Ոչ մի օգուտ չունեն այդ քո հաղորդումը։ Գիտեք, հենց սա է պարագան, քանի որ հիվանդությունների բանի մասին խոսեցեք, ուզում եմ Պողոսի խոսքերը կարդամ։ Ասում է Կորինթացի 11-ում, որ բերանացի իրենից լինի, ասում է, ես, որովհետև ես ընդունեցի Տիրոջից, ինչ որ ավանդեցի ձեզ, այն, որ Տեր Հիսուս այն գիշերը, երբ մատնվեց, հաց վերցրեց, գողություն հատուցեց, մատուցեց, կտրեց ու ասաց. «Այս է իմ մարմինը, եւ ձեզ, որ ձեզ համար է, արեք այս իմ հիշատակի համար»։ Նույն ձևով էլ ընթրիքից հետո վերցրեց բաժակը եւ ասաց. «Այս բաժակը նոր ուխտ է իմ արյունով, արեք այս իմ հիշատակի համար»։ Քանի անգամ էլ որ խմեք, քանի անգամ որ այս հացն ուտեք եւ այս բաժակը խմեք, պատմեցեք Տիրոջ մահը, ինչեւ որ նա գա եւ շարունակում արդեն 27-ի մեջ։ Ահա թե ինչու ով որ ուտի այս հացը կամ խմի Տիրոջ այս բաժակն անարժանորեն, պարտական պիտի լինի Տիրոջ մարմնին եւ արյանը։ Թող մարդ նախ ինքն իրեն փորձի եւ ապա ուտի այդ հացից եւ խմի այդ բաժակից, որովհետեւ ով ուտում է եւ խմում անարժանորեն, իր իսկ դատապարտությունն է ուտում եւ խմում, քանի որ չի զատորոշում Տիրոջ մարմինը։ Դրա համար իսկ ձեր մեջ բազում հիվաններ եւ ցավագարներ կան, եւ շատերն էլ մեռած են, որովհետեւ եթե մենք մեզ քննեինք, ապա չէինք դատապարտվի։ Եվ եթե դատվում ենք Տիրոջից խրատվում։ Շարունակությունը Հովհան Մանթագոնի հայրապետն է ասում։ Նրանք, ովքեր հավատքով եւ երկուհացությամբ են մոտենում Քրիստոսին, լուսավորվում են Սուրբ Հոգով եւ Արաքինի գործերով օրոցով վեր բարձրանում։ Այսինքն այդ պահը, որ դու մոդելում ես, մինչ հատ պետք է պատրաստվես, պետք է քննես քո անձը, միած դու գես քեզի, քեզ ճանաչես, նոր գաս եկեղեցի եւ փորձես Հիսուսով փրկվել։ Ես իբրև քահանա փրկողը չեմ, ես մեղքերի ցողություն կտամ, բայց փրկողը չեմ, փրկողը Հիսուս Քրիստոսն է, որ մոդելում ես իր մամնի եւ արյան, եւ այդ երկուղացությամբ, եւ այդ դրամատուրգությամբ, այդ գիտակցումով, այդ հավատքով աչքի դարձեւ արդեն մյուս բոլորը, մինչ չդի նայես քեզ այն քո արջևից երևից ովքեր են հաղորդում ստանում։ Տերեր, քանի որ հարցը գնաց, բոլորովին վերջերս մի անձի հետ խոսում էի, որ ինքը բավական առաքինի լավ անձ է, եւ ասում է, օրինակ, ինչի պատրակների չես կարող։ Ասեց, գիտես, որովհետեւ ամբողջ շաբաթն աշխատում եմ, կիրակի օրերը պիտի քնեմ, որ հանգստանամ, եւ տարիներով էսպես չի գալի անձը։ Լավ, ասեցի, բայց ինքն իրեն աշուշտ հավատացյալ է այսպիսի անձի համարում։ Ասի մի հարց տամ քեզ, եթե հիմա մեր կողքով Քրիստոս անցներ, Քրիստոս ինքը, եւ մենք ճանաչեինք իրան, հասկանայինք, որ ինքն է Քրիստոսն է, ասենք ի՞նչ կանենք։ Օրինակ ասի ես հետեւյալը կանեի, ես թերևս կմոտենայի ու նույնիսկ շորիկ խանցքին կհամբուրեի, որովհետեւ իմ փրկիչին ես տեսա իմ աչքերով եւ առիթ ունեցա, մեծ օրնություն ունեցա, նույնիսկ շորից գեստի ծայրին դիպչելու։ Բայց ասացի նայ, ավելին այսօր Քրիստոս անում։ Քրիստոս ինքը մեզ իր տունն է հրավիրում եւ իր մարմինը տալիս է, որ մենք ոչ թե քղանցքին շորի դիպչենք, այլ իր մարմինը ճաշակենք, մեր մեջ առնենք եւ նարեկացու բարերով, եթե սա ասում է, եթե ես գիտակցելով այս ամենը զարհուրում եմ ու այլալվում, ինչպես ես ատամներս չեն կոտրվում, որ քո մարմինն եմ իմ մեջ առնում, ով Տերով Աստված։ Ասում եմ, ինչ ենք կորցնում, ինչի համար, քնի համար, ավել մարմնական հանգստության համար կորցնում ենք Քրիստոսին հաղորդվելու, վայելելու, մեր մեջ առնելու, ուրեմն այդ մեծ շնորը համատական են սրանք, քավլիցի։ Ասենք, եւ իրապես, երբ որ մարդ անդրադառնում է, պիտի անդրադառնա, ոմանք կան չգիտեն Տերայ, բայց իմանալուց հետո, որ նույնն են անում, սա է ամենից ցավալի։ Հա, եւ որ բացադրում ես իրենց, մենք միշտ էլ բացադրում ենք, գիտես, մեր հերոսացին ծրագիրը 10 տարի ունենք,
Եվ որոնին բացադրում ենք, երևի ուշադիր չեն, կամ լսում են ու անցնում են, չեն պահում իրենց։ Սերմնացանի նման։ Հա, մենք ցանում ենք, շատ անգամ մարդիկ կան, որ հետևում են անշուշտ, եւ գուզեի, որ մարդիկ ավելի լուրջ մոտենան այս հարցին։ Հա, շատ մակերեսորեն եմ ասում, չափից ավելի։ Ասենք պատկերացեք եկեղեցում 500 հոգի մարդ կա, 500-ն էլ հաղորդում են առնում։ Լավ, այդ 500-ը պատկերացրու որ նախ առաջին հերթին, եթե ուզում ես Հիսուսի մարմինը ընդունես քո մեջ, ինչպես մեղքերից ես թոթափում, նաև պետք է ստամոքսդ նյութական որևէ բան չլինի, դադարք լինի։ Չէ՞, որպեսզի երկուսը միասին լի, եւ մեղքերի թողություն, եւ առաջինը Հիսուս ինքը մտնի քո մեջ։ Մատի քեդագամ խաշ ու կերած կամ չգիտեմ խորոված կերած գալիս են ուզում են հաղորդություն առնել, ասում են ի՞նչ կլինի որ։ Ոչ մի բան չլինի։ Ես ասում եմ Հիսուս քեզի կարող է դատաբարության ենթարկել, բայց դու ինքդ քեզի կարող ես։ Բայց Պողոս Առաքյալի բառով զգուշ, եթե սա անարժանորեն ես կատարում, որտեվ ասում է անարժանորեն, եթե մտեցար դատապարտությունը դեց մոտ ուտում, ավելավա չուտես։ Շատ անգամ նույնիսկ հոգեվորականներ կան, որոնք հաղորդությունից առաջ բացատրում են, թե ինչպեսի մոտեցում պետք ունենալ հաղորդության։ Նորից նույն մարդիկ շարքի են կանում, մտնում գալիս են ստանում են։ Այսինքն գազից է իրանց համ ձևականություն է դարձել։ Ոչ թե բունի մասը կորցրել է հաղորդության։ Դեր, բայց նաև բացառություն կա, որ միշտ եկեղեցին սա շեշտել է, եթե անձը իրապես չի կարող չուտել, սա մեկ ուրիշ հարց։ Ուրիշ, եթե մարդը հիվանդ է, հասկանալ, ես գրում եմ, ասենք ծերանոց կամ ուրիշ տեղեր եմ գնում կամ nursing home-երը, որտեղ հիվանդ են մարդիկ, շաքար ունեն կամ չգիտեմ, միշտ էսակ հիվանդներ են, դա բացառության հարց է, բայց եթե մարդը առողջ է, ինչու՞ չէ դեպի ես կարող կանոնին։ Այո։ Սա սրա մասին է խոսքը, մենք հիվանդների մասին չենք խոսում։ Չէ, որպեսզի սխալ մեզ չհասկանային ոմանք։ Այո, ես հիմա հիվանդանոց գնամ, եթե մեկը հիվանդ է, նրան ասեմ դու պիտի արաբոդը չպիտի ուտեիր, չէ՞ կարող։ Չէ, խոսքը դրա հիվանդներին չի վերաբերում։ Այստեղ ճոխության մասին է, որ մարդիկ չեն կարևորում իրենց խրախճ ճանկը կատարում են կամ ասում են, գիտես Հայկ, ես միշտ սուրճս չխմեմ, արաբոդը չեմ զարթնում, պիտի խմեմ նոր կա։ Սա էլ արդեն ինքնին հենց պահոցում է։ Մի տեղ է գնացի այփեվ այցելու քահանա եւ այնտեղ գիշերը մնացի մի ընտանիքի մեջ առավոտյան դես կեսորից ու դեպի պատարակը դրավես չեմ օգտագործում, որ չեմ ուտում։ Ես եկա քահանա դիմացկուն եմ, չեմ օրենքով այդպես ուզում եմ երեկոյան պատարակն ու չեմ։ Եվ այդ կանաչ ով որ դինասը նախաճ ինձ կանչեցին նախաճաս, ես չեմ ուտում, որտեղ պատարակի չեմ։ Ուրեմն նրանք ասացին լավ նախաճաշ արեցին, հավքի թող բանով եւ այլն։ Հետո սանդվիչով, հետո եկան, ուրեմն ես բացատրեցի, որ հաղորդությունը ստացողները այսպիսի մոտեցում պետք է ունենան, ինչպես ես արեցի։ Բացատրելուց հետո են նրանք նորեր եկան հաղորդություն առան։ Երբոր ենք սանդվիչ էին կերել եւ այլն, հասկացա։ Ինչ բացատրում ես մարդկանց, բայց իրենք կարծես թե իրենց սովորության համեմատ, այ բոլորը առնում են, մեկ էլ առնենք։ Երևի պիտի շատ ասվի դերերս, երևի պիտի շատ ասվի։ Բայց քանի որ ժամանակը սուղ է, ուղղակի ուզում եի ասենք փոքրիկ վերլուծում կատարել, որ հաղորդությունը աստվածային մեծագույն խորհուրդ է եւ սրա համար նաեւ այս գաղափարը մենք մեր հայրերը շեշտեցին, որ շատ բաներ կա, որ մեր ուղեղին ռացիոնալ դիտակցությունը հասու չի եւ դրա համար սա ինքնին կոչվում է խորհուրդ mystery անգլերենով։ Կարևորագույն ամենից կարևոր խորհուրդն է կամ ամենից կարևորներից մեկն է, եթե ոչ ամենից կարևորը, որտեղ մենք շեշտում ենք, որ միշտ մկրտությունն ենք կարևորում իբրև հիմնային, որ Քրիստո աստվածային մարմնի հետ է հաղորդվում եւ սա տրվեց ինքնին Քրիստոսի կողմից եւ սա սիմբոլ չի, այլ իրական մարմինն է, հոգեվոր առումով ընկալված անշուշտ, ինչպես որ շնորհալին արեց, եւ առաջի եկեղեցին ինքը սա արդեն կատարեց։ Քրիստոս ինքը հարությունից հետո անգամ մեզ մեկ օրինակ ցույց տվեց Էմաուսի ճանապարհին, որ նույնիսկ հարություն առած Քրիստոսին մենք չենք կարող, աշակերտը Քրիստոսի աշակերտը պիտի ճանաչեր, եթե հաղորդությունը չստանար։ Հաղորդությամբ ենք ճանաչում, հաղորդությամբ ենք ընդունում։ Իսկ հետո նաև պիտի մենք խոսենք մյուս հարցերի շուրջ, երեխաների հաղորդության մասին, պիտի խոսենք, պիտի այսօր ծրագրել ենք, բայց չհասցրեցինք, պիտի խոսենք գինու ու բաղարչացի կարևորության մասին եւ նման ինչպես է պատրաստում իվան, ինչ է հարցերի շուրջ։ Հա, այս շարունակական պետք է լինի այսօրվա հաղորդումը, այսքանով վերջացնենք մեր այսօրվա հաղորդումը, ուրեմն շատ կարևոր է հաղորդագից դառնալ Հիսուսի մարմնին եւ արյան։ Ուրեմն աղոթքով հանուն հորի ոգի ոգուն սրբո, ամեն։ Լույս ճշմարիտ Քրիստոս, արժանացրու հոգիս այն կանչի օրը, ուրախությամբ տեսնելու փառքը քո լույսի, եւ արթարների օթևանի մեջ հանգչել բարեհույս, մինչեւ քո գալստյան մեծ օրը, մի բողոմիր քո արարածներին եւ ինձ բազմամեղից, ամեն։